Ռուսաստանյան բանտում գտնվող Հրաչահարությունյանի հարազատները արդեն մի քանի տարի է պայքարում են, որպիսի նա իր պատիժը շարունակի կրել Հայաստանում։ Տոցկի շրջանի դատարանը նրան 6 տարի 9 ամսվա ազատազրկման էր դատապարտել մերձ մոսկովյան Պոդոլսկ քաղաքի մոտակայքում տեղի ունեցած վթարից հետո, որի հետևանքով 18 մարդ էր զոհվել, տասնյակ մարդիկ վիրավորվել։ Քանի անգամ ես եղել եմ նախարարությունում, ըստեղ եղել եմ արտաքին գործերի նախարարությունում, Մոսկվայի հետ եմ անդադարձել, որ իրան տեղափոխել Հայաստան, թեկուզ Հայաստանը մոտ է կլնի, էլի մենք կգնանք, հիվանդ կլի, կգնանք, կդիմենք, մի խոսքով, մի հարցով մենք օգտակար կլնենք, բայց բան ես պարզում եմ, ոչ մի տեղաշարժ չկա, մենակ ունակ նախարարը քանի անգամ իր ինքն է ելույթ ունեցավ, որ Հրաչահարությունյանին պետք է մենք տեղափոխենք Հայաստան շուտով։ Հարազատները հերքում են լուրերը, թե Հրաչահարությունյանին բանտում ծեծում ու ստորացման են ենթարկում, սակայն նշում են, որ նա առողջական լուրջ խնդիրներ ունի, դժվարությամբ է տեղաշարժվում։ Անհնար են, ես չեմ կարող մնամ, ոչ թե չեմ ուզում բերդի իմ տուժը կրեմ, այ հիվանդության պատճառով ոչ մի իրականում բուժում չի կատարվում, միան ցավազրկող են սրսկում, ցավազրկողն էլ անցնում է ժամերի տակ ու ասում է էլի շատ վատ են։ Ասում ես 2 օրը ինձ նորից պետի տանեմ փակի տակ պահեմ, որպես ինձ հաշում են սեմուլյանդ, որ չի ուզում, որ չես ուզում աշխատել։ Չնայած դատավճիռը վաղուց կայացել է, սակայն վթարից տուժածի հարազատները պարբերաբար բողոքում են նաև ֆինանսական փոխհատուցման պահանջ ներկայացնում, ասում է Մարտիրոսյանը։ Ասում եմ, մեկ էլ տենում ես, մեկը մի հատ թող ձեռքին բերեմ, հա, 1,250,000 ռուբլի, բա ստորագրի, որ այդ փողը դու պետի տաս, բայց որտե՞ս գումար չունի, որ ընտանիքը հացել չեն կարեմ։ Որ ասում եմ լրագրողը ագրում չէ, պապիկի համար պետք է խոսանք, ուրախանում, ասում եմ պապիկին բերելու էին արդեն։ Հրաչահարությունյանի կինը Անահիտ Մարտիրոսյանը վթարից հետո ամուսնուն չի տեսել։ Հեռուստացույցը որպես են տալիս, այդ ժամանակ տեսնում ենք։ Ռուսաստան հասնելու եւ նրան տեսակցելու համար ընտանիքը գումար չունի։ Հենց սոցիալական խնդիրների պատճառով էր Հրաչահարությունյանը մեկնել արտագնա աշխատանքի։ Գնացել էր, որ բանակում հիվանդություն ձեռք բերած ու մահացած որդու շիրմաքարի գումարը բերի, ասում է Անահիտը։ Հարազատները սակայն կողմ չէին, որ նա մեկնի։ Ծանոթ կար, ինքերը մեր մտքը կանչեց, որ գնա իրան մոտ աշխատել, ասեց աշխատանքը լավ է, արի։ Ինքն էլ գնաց։ Այդ փորձանքի մեջ մայիսին էր գնաց, հուլիսին էր դեպքը մտահեց։ Ես չէի ուզում գնա, ինքն էլ ասեց, դե բա որ երեխեն տենցավ, մերն էլ մահացավ, ասեց ստիպված պետք գնամ ու աշխատեմ, որ գնա երեխու գերեզման էլ ասարկեմ, չէի ուզում, տենցել ասեց, դե չի լի, որ ստե աշխատանքա, որ աշխատում է։ Արդարադատության նախարարությունից մեր հարցմանի պատասխան նշեցին, որ Հրաչահարությունյանի առողջական վիճակի մասին տեղեկություն ստանալու համար արդեն դիմել են ռուսական կողմին։ Ինչ վերաբերում է դատապարտյալին Հայաստան տեղափոխելուն, ապա դա ըստ նախարարության տևական գործընթաց է։ Պետք է նկատի ունենալ, որ Հայաստանի Հանրապետությունն իրավասու չէ միջամտել օտարերկրյապետության ներպետական օրենսդրությամբ սահմանված գործընթացներին, որը ներառում է մի շարք ընթացակարգեր, այդ թվում և դատական։ Նմանատիպ գործերը սովորաբար տևում են տարի և ավելի, ասված է պատասխանում։